Դժբախտ պատահարի զոհ դարձավ Գևորգ Երչանիկի Սուքյասյանը, ծնված 1985 թվականին Նինոց Մինդայի շրջանի Սատխա գյուղում։ Հուղարկավորությունը տեղի կունենա օգոստոսի 24-ին ժամը 13-ին Սատխա գյուղում։ Հարազատները, բարեկամները մեծ վիշտ են ապրում իրենց սիրելի Գևորգ Սուքյասյանի ողբերգական մահվան կապակցությամբ և ցավակցում ընտանիքին։ Աշխարհիս մեջ ես էլ մի օրը կանցնեմ անդարձ ու կերթամ։ Ես չեմ նայի, չեմ պահանջի ես փառք ու վարձ ու կերթամ։ Իմ կյանքում ես այն գլխեն իմացա, որ աշխարհում փուչ է ամեն երազուլած ու կերթամ։ Էն էլ որ ես իմ վառ սրտով ու կարոտով սիրեցի, քամուն կտամ, կմոռանամ ամեն մի հարց ու կերթամ։